Вол Радио. Христианское онлайн-радио. Интересные и актуальные программы. Христианская музыка и христианские исполнители. Вол Радио. В каждую минуту, на каждом месте. Здесь ты найдешь музыку, подходящую для себя. Подключайтесь. Ողջույն սիրելի ռադիոլսողներ եւ Facebook-յան մեր հետեւորդներ, ներողություն ենք խնդրում մի փոքր մեր եթերը հետաձգելու պատճառով տեխնիկական խնդիրներ բարձրապես առաջացան։ Մենք այսօր զրուցելու ենք Երևանի կյանքի խոսքավետարանական եկեղեցու հովիվ կրոնագետ փիլիսոփայական գիտությունների տեխնացու Արմեն Լուսյանի հետ։ Ողջույն, Արմեն։ Ողջունում եմ ձեզ, Գոհար, ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին, նաեւ Facebook-ով մեր այսօրվա եթերը դիտողներին։ Կարծում եմ այսօր հետաքրքիր հարցերի շուրջ զրույց կունենանք։ Այո, ես էլ եմ այդպես կարծում։ Նախորդ հաղորդմանը մի շարք հարցեր մնացին, որ դուք ասացիք, ավելի լավ է, որ երկար բացատրություն տանք, որ մեր ռադիոլսողը ավելի բավարարվի այդ պատասխանով։ Այսօր կշարունակենք այդ հարցերը եւ եւս էլի հարցեր ենք ստացել, որոնց կխնդրենք դուք պատասխաններ տալ այսօր։ Այսօր նախ եւ առաջ կցանկանանք լսել աղանդ բառի իմաստը եւ որտեղից է այդ բառը ծագել։ Շատ լավ։ Շատ հետաքրքիր է ընդհանրապես, որ աղանդ, նաև ժամանակակից լրատվական միջոցներում մենք տեսնում ենք հանրային դիսկուրսում, քննարկումներում լայն շրջանառություն են ստացել մի քանի տերմիններ, որոնցից մեկ աղանդն է, քայքայիչ աղանդ, տոտալիտար աղանդ, եւ դրանք բավականին լայն շրջանառություն ունեն, եւ շատ դեպքերում մարդիկ նույնիսկ չեն էլ պատկերացնում, իսկ ինչ է նշանակում աղանդ, իսկ ինչ է նշանակում տոտալիտար աղանդ, քայքայիչ աղանդ, ինչու են այդքան հաճախակի այդ տերմինները օգտագործվում տարբեր տեսակի լրատվանյութերում, տարբեր տեսակի հանրային քննարկումներում, երբեմն շատ շեշտադրված, շատ նպատակային կերպով, ի՞նչ նպատակ այդ ամեն ինչը հետապնդում։ Տեսեք, ես ինքս կրոնագետ աստվածաբան լինելով կարող եմ ասել, որ աղանդ բառը, այո, ունի աստվածաբանական կոնտեքստ, աղանդ, հերետիկոսություն, հերձվածողություն, այս բոլոր բառերը աստվածաբանական կոնտեքստ ունեցող եզրույթներ են, բայց օրինակ աղանդը մենք չենք կարող ասել, որ դա քաղաքական կամ իրավական տերմին է, ամբողջովին կրոնական դաշտում գտնվող հասկացություններ են, եւ հետեւաբար դրանք պետք է մեկնաբանվեն եւ լուսաբանվեն հենց այդ կոնտեքստում։ Իսկ շատ հաճախ մենք տեսնում ենք, որ աղանդին արդեն վերաբերվում է, փորձում են վերագրել իրավական, քաղաքական արդեն իմաստավորում, եւ դրանով ամբողջ էությունը աղավաղվում է դրա։ Տեսեք, նաև երբ որ օգտագործում են Հայաստանում, հետ սովետական տարածաշրջանի երկրներում, տարբեր քրիստոնեական, տարբեր ուղությունների եկեղեցիների նկատմամբ օգտագործում են քայքայիչ աղանդ, քայքայիչ պաշտամունքներ, այս տերմինը, հասկանում ես մի բան, որ այս ամեն ինչը հետապնդում է շատ կոնկրետ նպատակ, որոշակի եկեղեցիների նկատմամբ ձևավորել հասարակության մեջ վախ, մտավախություն, չափից ավելի զգուշավորություն, այսինքն որպեսզի մարդկանց նկատմամբ ներշնչվի որոշակի անվստահություն կոնկրետ ուղղության եկեղեցիների նկատմամբ։ Հիմա գանք կոնկրետ այդ բառի, այսպես ասենք, ստուգաբանությանը։ Աղանդը առաջացել է լատիներեն սեկտա բառից, եւ հին աշխարհում, երբ որ գործածվել է սեկտա բառը, այն չի ունեցել բացասական երանգավորում։ Այն, ավելին ասեմ, օրինակ հին Հռոմում, հին հունական, ուրեմն քաղաքակրթությունում սեկտա բառը գործածվել է զուտ ընդգծելու համար այս կամ այն ուղությունը, ենթադրենք քաղաքական որևէ հոսանք, որևէ դպրոց, որևէ ուղություն կամ կրոնական որևէ ուղություն, այսինքն ինքը իր մեջ չի ունեցել բացասական որևէ ծանրաբեռնվածություն այս տերմինը։ Օրինակ հին Հռոմում հայտնի Ցիցերոնը իր քաղաքական ճառերից մեկում հանդիպում ենք, որ ինքը օգտագործում է սեկտա բառը, եւ նա օգտագործում է դա զուտ քաղաքական հոսանք, քաղաքական ուղություն, քաղաքական խմբավորում առանձնացնելու, նշելու համար։ Երբ որ գալիս ասում ենք, օրինակ, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի ժամանակներին, արդեն Իսրայելում, հրեական հա միջավայրում, մերձավոր արևելքում, մենք տեսնում ենք, որ այնտեղ էլ Սուրբ գրքից էլ նկատում ենք, որ օգտագործվում է, օրինակ, հայերենում աղանդ բառը, եւ կոնկրետ հիմա եբրայերենում համապատասխան բառն է օգտագործվել,
որը կրկին չունեցած սակայն իմաստ։ Այդ ժամանակ մշակութային կոնտեքստում, եթե դիտարկենք, աղանդը, օրինակ, հանդիպում ենք Փարիսեցիների աղան, Սադուկեցիների աղան, հետո տեսնում ենք նաև ասում են Նազովրեցու աղանդ, արդեն քրիստոնյաների նկատում էին Հիսուս Քրիստոսի հետևորդներին, աշակերտներին, նկատի ունեին կրոնական ուղղություն, կրոնական խմբավորում, այս կամ այն կրոնի մեջ որոշակի ենթաուղղություն, այս իմաստն ունեցավ, օրինակ, երբ որ Իսրայելում ասում էին Փարիսեցիների աղանդ, նկատի չէին ցանկանում Փարիսեցիներին վիրավորել, որովհետև այդ ժամանակ վիրավորական բառ չէր դա։ Երբ որ Սադուկեցիների աղանդային ասում էլի վիրավորական չէր։ Իմ անձնական հետազոտությամբ ես այս միտքը կարող եմ արտահայտել, նույնիսկ երբ որ ասում էին Նազովրեցու աղանդ, նկատի ունենալով Հիսուս Քրիստոսի հետևորդներին, քրիստոնյաներին, այստեղ ավելի շատ վիրավորականը Նազովրեցի բառն է։ Այդ արտահայտությունը կիրառողները նկատի հեգնական վերաբերմունք են արտահայտում Հիսուս Քրիստոսի, Նազովրեցու նկատմամբ, այլ ոչ թե աղանդ բառն է։ Եթե աղանդը մենք տեսնում ենք նաև երկրորդ դարի հայրերից, ուրեմն Տերտուղյանոսի աշխատության մեջ նույնպես հանդիպում ենք սեկտաբառը, որը օգտագործվել է Քրիստոսի հետևորդների նկատմամբ։ Նորից եմ գալիս, պետք է հասկանանք մշակութային կոնտեքստը, ժամանակները, այդ ժամանակ այդ բառը բացարձակ վիրավորական եւ հեգնական իմաստ ունեցել։ 4-րդ դարում արդեն մենք հանդիպում ենք եկեղեցական գրականության մեջ, որ օգտագործում է հերձվածողություն, աղանդավորություն, արտահայտությունը, եւ սա արդեն իսկ ձեռքաբերում բացասական իմաստ։ Այս ժամանակ, երբ որ եկեղեցու ներսում առաջացել էին տարբեր մոլորեցուցիչ ուսմունքներ, որոնք որ բաժանություն էին բերում եկեղեցու ներսում, եկեղեցու հայրերը արդեն իրենց աշխատությունների մեջ սկսում են օգտագործել աղանդ կամ հերետիկոսություն կամ հերձվածողություն տերմինը, եւ դա ուներ հստակ ընդգծված բացասական արդեն իմաստ։ Այսինքն, այնպիսի մի ուսմունք հնարողներ, ուսմունքի հետևորդներ, որոնք որը որ հակասում է քրիստոնեական ճշմարտադավան վարդապետությանը եւ որը բաժանություն է բերում, խզում է բերում եկեղեցու ներսում։ Հիմա երբ որ գալիս հասնում ենք արդեն 20-րդ դար, 21-րդ դար, այս բառը արդեն ոչ միայն բացասական, այս բառը արդեն ընդգծված հակակարուսչության զենք է դարձել ժամանակակից մեր աշխարհում, ժամանակակից հասարակությունում։ Այդ բառը սկսում են չեշտադրված եւ նպատակադրված կերպով օգտագործել, վատաբանելու, վիրավորելու, այսպես ասած, հասարակության աչքերում կոնկրետ ուղղության եկեղեցիների կրոնական կազմակերպությունների, այսպես ասած, նրանց հեղինակությունը, բարի անունը արատավորելու համար։ Հարցը առաջանում, իսկ ինչ է, ամեն դեպքում չկա աղանդ հասկացությունը կամ երևույթը ժամանակակից աշխարհում, իհարկե կա։ Եվ մենք կարող ենք նաև քննարկել, թե որնա դրա էությունը։ Մենք նորից եմ ասում, երբ որ խոսում ենք աղանդի մասին, պետք է այն դիտարկենք զուտ աստվածաբանական հարթության վրա, ոչ քաղաքական, ոչ իրավական, այլ զուտ քաղաքական։ Նույնիսկ կրոնագիտական գրականության մեջ աղանդ տերմինը նույնպես բացասական իմաստով չի օգտագործվում։ Օրինակ, կրոնագիտության հայրերից, ինչպես օրինակ Մաքս Վեբերը, կամ Տրյոլչը կամ Նիբուրը, նրանք օգտագործել են եւ ձևակերպումներ են տվել կրոնագիտական, ինչ է աղանդը, ինչ է դենոմինացիան, այսինքն հարամբանությունը, ինչ է եկեղեցին, եւ կրոնագիտական կոնտեքստում իրանք օրինակ սեկտաբառը, երբ որ օգտագործում էին, չի նկատի ունեին բացասական իմաստով սեկտա, նկատի ունեին պարզապես կրոնական խմբավորման զարգացածության որոշակի աստիճան, ու այսպես ձևավորվել երաստիճան համակարգ կրոնագիտության մեջ, դրանք արևմտյան կրոնագետներն էին, որ դա առաջ են քաշում, ես երեք հեղինակավոր անուններ նշեցի, աղանդ, դենոմինացիա, եկեղեցի, եկեղեցին ներկայացվում էր որպես շատ ավելի բարդ կառուցվածք եւ կյանք ունեցող մի հաստատություն երկրի վրա, քան սեկտան, աղանդը, որը ավելի սկզբնական շրջանում, դեռ ձևավորման շրջանում գտնվող խմբավորում էին իրենք ներկայացնում, բայց ոչ բացասական կոնտեքստում, ընդհակառակը, նույնիսկ Իբուրի մոտ մենք հանդիպում ենք, որ ինքը դրական կոնտեքստ է տալիս սեկտա խմբավորմանը, նկատի ունենալով, որ այնտեղ շատ ավելի կրոնական բաներ, ավելի պարզ, ավելի ընկալելի, ավելի հասկանալի վիճակում են գտնվում։ Բայց հիմա կանք մեր օրերի։ Մենք որպես քրիստոնյաներ, մեր ռադիոլուսողների մեծ մասն էլ քրիստոնյաներ են, իրենց քրիստոնյա համարողներ, այսօր ի՞նչ է նշանակում աղանդ։ Եվ համապատասխան մեջ պետք է հասկանանք, ի՞նչ է նշանակում եկեղեցի, ես այդպես եմ հասկանում, չէ՞ նաև։ Այո։ Մամուլը շատ է շրջանառում այս տերմինը եւ կարծես իմաստը այդքան էլ չեն խորանում եւ չհասկանալով են օգտագործում։ Գիտեք, այն մարդիկ, ովքեր որ չհասկանալով են օգտագործում այս տերմինը, իրենց կարելի է հասկանալ,
իրենց կարելի է ընկալել, որովհետև ինչ որտեղ միգուցե իրենք որևէ իրենց հայրենակցի վիրավորելու կամ նրան արատավորելու նպատակ չեն հետապնդում, բայց եթե որ դու նկատում ես մարդկանց, որոնք շատ լավ հասկանալով այս ամեն ինչի էությունը, նպատակադրված ձևով օգտագործում են այդ տերմինը հենց վիրավորելու, բարի անունը արատավելու համար, այս արդեն հասկանալ չես կարողանում եւ չես ուզում դա հասկանաս։ Ինչ որ է, մենք կարիք ունենք, որպեսզի հասարակությանը լուսաբանենք, ինչ է, որպեսզի թացը չորի հետ չպառնվի։ Օրինակ, ժամանակին ես հիշում եմ կառավարությունում, կրոնի հարցերի վարչությունում ժամանակին մի խորհրդակցություն էր տեղի ունեցել, եւ այդ խորհրդակցության ժամանակ նշվել էր, որ աշխատանքներ պետք է տարվեն, որպեսզի Հայաստանի կրոնական պատկերը ավելի հասկանալի դարձնեն հասարակության համար, որպեսզի մարդիկ իմանան, որ կրոնական կազմակերպությունը որ ուղղությանն է պատկանում, հասկանան նրանց կրոնական պատկեր ընկալումների, աստվածապաշտության, դավանաբանության վերաբերյալ, եւ մեր կյանքի խոսքի գեղեցիկ հովիվը, ավակ հովիվը Արթուր Սիմոնյանը այսպեսին բան էր ասել. Իհարկե երբեք ուշ չի լավ նախաձեռնությամբ հանդես գալ եւ այդ գործը անել, բայց հասարակության մեջ զանգվածային լրատվամիջոցներով արդեն այնքան է աղավաղվել եւ թացը չորի հետ խառնվել, բոլոր կրոնական ուղությունները, նա նշում էր այսպես, ոնց որ անցկացված լինեն մսաղացի միջով, մսաղացի բոլոր բաղադրատարերը ոնց են, չէ՞, ֆաշը սարքում, այսպես աղացված լինի եւ բոլորը միախառնված իրար մեջ, եւ հիմա մենք պետք է փորձենք դրա մեջից առանձնացնել, որ կրոնական կազմակերպությունը որ ուղղությանն է պատկանում, սա քրիստոնեական է, սա քրիստոնեական, այս ինչ ուղղությանն է, այս մեկ ընդհանրապես քրիստոնեական չէ, սրանք այս մյուսները նոր կրոնական շարժումներ են ընդհանրապես, այս մյուսը ընդհանրապես արևելյան որևէ կրոնի պատկանող կազմակերպություն է, բայց այս գործը պետք է անել։ Եվ ի ուրախություն մեզ բոլորիս արդեն սկսվել է այս քարոշչությունը, որ աղանդ բառը չգործածեն, եւ հենց լրատվության ոլորտում մեդիա փորձագետներ, իրավապաշտպաններ սկսել են ասել, որ դրա փոխարեն օգտագործել հարավանում տերմինը, որը դուք նույնպես նոր ասացիք, այո, նկատելի փոփոխություններ կան արդեն, բայց հասարակության են շերտերի մեջ դեռ կան շերտեր, որոնք փորձում են ատելության խոսք Ես չեմ մեղադրում այդ մարդկանց, ինչու չեմ մեղադրում, որովհետև շատ պարզ սկզբունք է, շատ պարզ ճշմարտություն է, ինչ որ մենք քարոշչության միջոցով, պրոպագանդայի միջոցով, հասարակ խոսքի միջոցով, հատկապես հասարակական կարծիք ձևավորող որևէ լրատվամիջոցով հնչող պրոպագանդան խոսքը, դա սերմի նման մի բան է, որ ցանվում է, և հետևաբար ինչ որ ցանվում է, դա էլ հնձելու ենք։ Ես ձեզ մի պարզ բան ասեմ, ընդհանրապես հայ ժողովուրդը, հայերը իրանց էությամբ անհանդուրժողական ժողովուրդ չեն։ Մենք կարելի ասել մեր ԴՆԿ-ի մեջ, մեր ԴՆԹ-ի մեջ անհանդուրժողականություն կա, լայնախոհություն կա, ընդհանրապես օտարի նկատմամբ, այլի նկատմամբ, ուրիշի նկատմամբ, այսպես ասած, և ես ինչքան որ ուսումնասիրում եմ, այնքան հասկանում եմ, որ մեր ժողովուրդը շատ լավ հատկանիշներ ունի, բայց որքան էլ որ թե ավորպես անհա, թե որպես հավաքականություն, որպես ժողովուրդ, որպես հասարակություն դու շատ լավ հատկանիշներ ունենաս քո մեջ, քո ԴՆԹ-ի մեջ որքան էլ լավ բաներ ներդրված լինեն գենային, այսպես ասած, հա, միևնույնա չափազանց կարևորը, թե հողի մեջ ինչա ցանվում, ինչ սերմա ցանվում, եթե 25 տարի, 30 տարի շարունակ լրատվամիջոցներով քարոզվի, որ բացի մի եկեղեցուց մնացյալ բոլորը աղանդներ են, քայքայի ճաղանդներ են, նրանցից միայն վտանգ է գալիս, նրանք լրտեսներ են, նրանք դավաճաններ են, նրանք եկել են Հայաստան, որպեսզի քայքայեն, քանդեն մեր հասարակությունը, մեր պետության հիմքերը, ազգային անվտանգությանը վտանգ ու սպառնալիք են ներկայացնում, հասկանալի է, որ ցանկացած նորմալ մարդը, որ այսպեսի ինֆորմացիա է ընդունում, իսկ հաճախ մենք գիտենք, չէ, մարդիկ շատ չեն վերլուծում ստացվող ինֆորմացիան, հերոստացույցը օրինակ ասում են, հերոստացույցով ասեցին, կամ հարևաններով նստած ենք, ինքը շատ տեղեկացված անձնավորություն է, այս հարևանս այսպեսի բան ասեց, շատ դեպքերում երբ որ մարդկանց լրագրողներին հարց ես տալիս, որտեղից այս ինֆորմացիան, ինչու եք համոզված, որ սա այսպես է, դե ասում են, մեզ այս ինչն է ասել, կամ ինչ որ մի մարդու անուն են ասում, կամ կազմակերպության անուն ասում, կամ լրատվամիջոցներով այսպիսի մի բան ասվեց,
մարդիկ վստահություն են ընծայում, հասկանում եք, հանրային խոսքին, լրատվամիջոցի խոսքին, եւ դրանից նաեւ ինչ սերմցանումա, այդպեսի պատուղ էլ աճում է, այսպես ասած։ Հիմա շատ կարևոր է, որպեսզի մեր հասարակությանը մեջ մենք ցանենք սերմեր, որոնք որ կաճեցնեն համերաշխություն, որոնք կաճեցնեն փոխադարձ հարգանք, որոնք կտան միմյանց ընդունելու, սիրելու, հանդուրժելու կարողություն եւ տրամադրվածություն, իսկ այս ուղղությամբ պետք է աշխատանք տանել։ Հիմա տեսեք, երբ որ մենք խոսում ենք եկեղեցի, քրիստոնեական եկեղեցի աղանդ այս հասկացությունների մասին, իհարկե քրիստոնեական աստվածաբանության տեսանկյունից կան սահմանումներ։ Ինչ է եկեղեցին, սահմանում քրիստոնեության սահմանումը կա, եւ կան սահմանումներ աղանդի հետ կապված։ Եթե նայենք, օրինակ, ոչ այնքան աստվածաբանական, որքան հասարակագիտական սահմանում է, օրինակ կարող ենք հանդիպել հանրագիտարաններում, հանդիպել որևէ հասարակագիտական աշխատությունների գրքերի մեջ, ուրեմն ամենահիմնական տարածված ձևակերպումը հասարակագիտական հետևյալն է։ Ուրեմն աղանդը համարվում հավատացյալների այն խումբը, խմբավորումը, որը անջատվել է տվյալ երկրում գերիշխող ուրեմն եկեղեցուց կամ կրոնական հաստատությունից եւ հակադրվել է նրան։ Սա հանրագիտարանային, այսպես ասած, ամենատարածված սահմանումն է։ Բայց եկեք հիմա, որպեսզի այս ամեն ինչը վերացական չլինի, եկեք այս ամեն ինչը արտացենք, տեղափոխենք մեր հայկական իրականության մեջ։ Օրինակ, որ կրոնական ուղղության, որ կրոնական կազմակերպություններին, հարամանություններին այս սահմանումից ելնելով հասարակագիտական, մենք կարող ենք ասել, որ իրենք աղանդ են։ Ենթադրենք, որ ուղղությունն է Հայաստանում, որ անջատվել է, իհարկե գերակա ուղղությունը որն է Հայաստանում, որպես կրոն քրիստոնեությունն է, բայց իդեմս նրա ինստիտուցիոնալ հաստատության, որը Հայաստանում գերիշխող է, հայ առաքելական եկեղեցին է, որը 1700-ամյա պատմություն ունի, մեծ ներդրում ունի մեր երկրի, մեր ժողովրդի անցած ճանապարհի մեջ, հոգևոր, մշակութային, գիտական, այսինքն այս ամեն ինչը անուրանալի է եւ հասկանալի է, ոչ մեկ չի կարող շղթել, որ հայ առաքելական եկեղեցին Հայաստանի հայ ժողովրդի գերակա, հիմնական, դոմինանտ կրոնական, այսպես ասած, հաստատությունն է, քրիստոնեական եկեղեցին է։ Բայց հիմա եկեք վերլուծենք մի փոքր, հա, որպեսզի հասկանանք որոշ բաներ, պետք է մի քիչ անալիզի ենթարկենք։ Ունենք սահմանում, աղանդը նաև, որը որ տվյալ դեպքում անջատվել է հայ առաքելական եկեղեցուց եւ հակադրվել է նրան։ Իսկ որ մյուս ուղությունն է անջատվել հայ առաքելական եկեղեցուց։ Օրինակ, նայելով մեր դաշտի, մենք տեսնում ենք, չի եղել պատմության մեջ մի օրինակ, մի դրվակ, երբ որ հայ առաքելական եկեղեցու հավատացյալների ինչ որ մի խումբ, կոնկրետ ինչ որ մի քահանայի հոգևորականի առաջնորդությամբ անջատվի այդ եկեղեցուց եւ ավելի իրենց հայտարարեն ճշմարիտ հայ առաքելական եկեղեցի եւ հակադրվեն հիմնական եկեղեցուն, հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցուն։ Եթե այդպիսի մի խումբ լիներ, ապա նրան այս հանրագիտարանային սահմանվան համաձայն կարող ենք ասել, այո, որ աղանդ է, որովհետև իրենք անջատվել են հիմնականից, ի առանձին մաս են դարձել, որը միգուցե ինչ-որ ծայրահեղական դրսևորումներ ունեն, եւ այսպես հակադրվել են հիմնական ուղությանը անմայր եկեղեցուն, որից անջատվել են։ Բայց եթե մենք նայում ենք ավետարանական հարավանությունները, ավետարանական եկեղեցիները կամ նույնիսկ նոր կրոնական շարժումները, ինչպիսին օրինակ մորմոններն են, եհովայեվականներն են, որոշ այլ ուղություններն են, մենք տեսնում ենք, որ նրանք այդպես չեն անջատվել հայ առաքելական եկեղեցուց, այսինքն հիմնական ուղությունից Հայաստանի նոր կրոն չեն եւ հակադրվել նրան։ Չէ, նրանք բոլորը ունեն ինքնուրույն ծագում։ Եթե մենք գալիս ենք օրինակ ավետարանական եկեղեցիներին, ինչպես օրինակ Անքի խոսք եկեղեցին է, միաբանություն եկեղեցին է, ավետարանական հավատքի եկեղեցիներն են, այսինքն մենք հասկանում ենք, նրանք բոլորը ունեն ինքնուրույն ծագում, նրանք հայ առաքելական եկեղեցուց որևէ հոգևորականի առաջնորդությամբ չեն անջատվել, առավել ևս ավետարանական եկեղեցիները չեն հակադրվել հայ առաքելական եկեղեցուն։ Ունեն ինքնուրույն ծագում, բոլորն էլ ինչ որ մի խումբ փոքր հավատացյալների հիման վրա ձևավորված համայնքներ են, որ ժամանակի ընթացքում ավետարանը քարոզելով, հա, աշխարհիկ մարդկանց, որոնք որ որևէ եկեղեցու հետ իրենց չեն նույնականացրել, հա, որոնք որ Քրիստոսին չեն ունեցել իրենց սրտում, այսինքն քրիստոնյայի կյանքով էլ չեն ապրել, որպես այդպեսին, հա, հավատքի կյանք չեն ապրել, եւ նրանց ավետարան քարոզելով Հիսուս Քրիստոսին Խաչալի հարություն առած նրանց քարոզելով այդ համայնքները ձևավորվել են, մեծացել են, եւ այսօր կարող ենք ասել, որ Հայաստանում մոտավորապես 100 հազարի հասնող ավետարանական ընտանիքի եկեղեցիների հավատացյալներ կա։ Հիմա հարցը, արդյոք ավետարանական եկեղեցիները անջատվել են հայ առաքելական եկեղեցուց եւ հակադրվել են նրան,
Իհարկե ոչ։ Եթե մենք հետազոտենք դաշտը, իսկ ես նաև կրոնագետ որպես հետազոտել եմ մեր հայաստանյան դաշտը իրականությունը, ես կարող եմ վստահաբար ասել, որ ավետարանական ընտանիքի որևէ մի եկեղեցի մենք չենք կարող գտնել, որը որ իրեն փորձի դնել հայ առաքելական եկեղեցու փոխարեն, ունենա այնպիսի հավակնություն, որ իրենով ուզենա փոխարինի հայ առաքելական եկեղեցուն, կամ որ ավելին ասեմ, փորձի իրեն հակադրել հայ առաքելական եկեղեցուն։ Ընդհակառակը, երբ որ մենք նայում ենք ավետարանական ընտանիք եկեղեցիներին, դրանք հանդես են գալիս մայրաթուրի նկատմամբ հարգանքի դիրքերից, բոլորը հանդես են գալիս գնահատանքի խոսքով այն մեծ ավանդի նկատմամբ, որ հայաստանյանց առաքելական սուրբ եկեղեցին ունեցել է հայ ժողովրդի հոգևոր կյանքում, և սրանք փաստեր են, իրողություններ են, որոնք որ ոչ մեկ չի կարող հանդգնել, որպեսի ուրանա կամ ժխտի կամ փորձի նենգափոխել եւ այլն։ Եվ այսպես ասեմ, եթե մենք շատ սթափ, անաչար, օբյեկտիվ փորձենք գնահատել, ապա այս սահմանման տեսանկյունից մենք չենք կարող ասել, որ հայ առաքելական եկեղեցվածին մյուսները ավանդավորներ են։ Ինչ վերաբերում է Եհովայվականների, Մորմոններին, նրանք նույնպես ինքնուրույն ծագում ունեն, նրանք քրիստոնեական ուղղություն չեն կարող նրանց դասել որպես քրիստոնեական ուղղություն, ընդհանրապես ինքնուրույն կրոնական ուղղություններ են, իրենց ուրույն դավանաբանությամբ, իրենց այսպես ասած հավատքի հիմունքներով եւ այլն եւ այլն։ Այսինքն նրանց պետք է կոչել նոր կրոնական շարժումներ, նոր կրոնական շարժումներ։ Ուրիշ սահմանում էլ կա աստվածաբանական, որն է աղանդը աստվածաբանության, քրիստոնեական աստվածաբանության տեսանկյունից։ Հավատացյալների այն խումբը, որը որ հավակնում է կոչվել քրիստոնեական եկեղեցի, դավանում է հիմնարար, ֆունդամենտալ աստվածաշնչյան քրիստոնեական վարդապետական դրույթները, եւ դրանք կարելի է թվարկել նույնիսկ որոնք են։ Այսինքն, իսկ այն խումբը, հավատացյալների այն խումբը, որ իրեն կոչում է քրիստոնեական եկեղեցի, բայց մասնակի կամ ամբողջությամբ աղավաղում կամ չի դավանում այդ հիմնարար աստվածաշնչյան ֆունդամենտալ քրիստոնեական վարդապետական դրույթները, ահա այս պարագայում մենք կարող ենք ասել, որ այդ խմբավորումները, այդ ուղղությունները քրիստոնեության մեջ որոշակի դավանաբանական շեղում ունեցող խմբավորումները, որոնք ինչ որ առումով հերետիկոսական ենթադրենք վարդապետություն են կարոզում։ Սա նույնպես այս դեպքում աղանդը պետք է դիտել որպես ոչ թե ինչ-որ վիրավորական բառ, այլ պետք է դիտել սուտ կոնկրետ ինչ-որ իմաստ քրիստոնեության մեջ, քրիստոնական վարդապետության մեջ, կոնկրետ իմաստ արտահայտող մի տերմին, որի նպատակն է տարանջատել ուղադավան քրիստոնեական հավատք դավանողներին, հա, այն քրիստոնյաներից, որոնք որ իրենց ուսմունքի, իրենց պաշտամունքի վարդապետության մեջ ունեն բաներ, որոնք չի համապատասխանում Սուրբ գրքին կամ չի համապատասխանում հիմնարար քրիստոնեական աշխարհում ընդունված դավանաբան։ Օրինակ, դա կարող է վերաբերել Սուրբ Երրորդության ուսմունքին, դա կարող է վերաբերել Քրիստոսի աստվածությանը, Սուրբ Հոգու անձ եւ Աստված լինելու, դա կարող է վերաբերել դժոխքի եւ դրախտի վերաբերյալ աստվածաշնչյան ընկալումներին, դա վերաբերվում է հավիտենական դատաստանին, հավիտենական կյանքին, հոգու անմահությանը, հա, Քրիստոսով մեղավորի փրկագնմանը, փրկաբանությանը ընդհանրապես։ Այսպիսի ֆունդամենտալ հարցեր կան, որոնք որ չափազանց կարևոր են որոշելու համար։ Իմասա, այո, ճշմարիտ քրիստոնեական եկեղեցի է, թե որոշակի քրիստոնեական վարդապետին շեղված հավատացյալներ, որոնք միգուցե շատ անկեղծ են, շատ միամիտ են իրենց այդ մոլորության մեջ վարդապետական, բայց շինշակում նրանք վտանգավոր մարդիկ են, օրինակ, սպառնալիք են, եւ նրանց նկատմամբ պետք է սվիններով այսպես զինվել եւ հարձակվել նրանց վրա, ագրեսիա ցուցաբերել։ Գիտեք, յուրաքանչյուր անհատ ունի խղճի եւ դավանանքի ազատություն, վերջիվերջո սա պետք է ֆունդամենտալ հարց է, պետք է բոլորս հասկանանք, իրավունք չունենք բռնանալու որևէ անձի, որևէ քաղաքացու, որը տվյալ դեպքում որևէ հայի եւ նաեւ Հայաստանում բնակվող որևէ այլ ազգի ներկայիս չի խղճի եւ դավանանքի ազատությանը։ Ամեն մարդ ի վերուս Աստծուց տրված դա ազատություն է, որ ինքը կարող է ինքնուրույն որոշել իր դավանանք, ունենալ դավանանք թե չունենալ, փոխել իր դավանանքը թե չփոխել, որ եկեղեցու մասը ինքը կազմել, այստեղ ոչ մի ճնշում եւ բռնություն, թե հոգեբանական, թե ֆիզիկական, թե իրավական, թե քաղաքական չպետք է գործադրվի, պետք է հարգել անհատի ազատությունը։ Գիտեք, նույնիսկ այն իմ հայրենակիցը, ով որ չի դավանում Քրիստոսին կամ չի դավանում Քրիստոսին այնպես, ինչպես որ ընդունված է մեր եկեղեցում, դա չի նշանակում, որ ես պետք է տրամադրվեմ նրա նկատմամբ, դա չի նշանակում, որ ես նրա նկատմամբ անհանդուրժող պիտի լինեմ, կամ ատելության խոսք պիտի տարածեմ, կամ պետք է նրան փորձեմ անպայման ինձ դավանակից դարձնեմ, ինչ որ ճնշում գործադրելով նրա
նրա նկատմամբ այս ամեն ինչը պետք է բացառվի մեր հասարակական հարաբերությունների միջից, միջեկեղեցական հարաբերությունների միջից։ Եվ ամփոփելով այսպես ասած այս հարցը, ես ասեմ նաև հետևյալը։ Մենք ունենք, տեսեք, նոր կրոնական շարժումներ։ Անշուշտ նրանք միգուցե կուզենան իրենց ներկայացնել քրիստոնեական, բայց նրանք կրոնագիտական դասակարգմամբ քրիստոնեական աստվածաբանության տեսանկյունից էլ ոչ մի հնարավորություն չկա նրանց կոչել քրիստոնեական։ Նրանք ինքնուրույն ուղություններ են, դրա համար էլ ես որպես կրոնագետ նրանց դասակարգում եմ որպես նոր կրոնական շարժումներ։ Հիմա նրանք կան Հայաստանում, ուզենք թե չուզենք, կիսում ենք նրանց դավանավորությունը, թե չեն կիսում, բայց նրանք կան, եւ ստեղ գլխավոր խնդիրը հետեւյալն է. Ոչ թե ագրեսիվ լինել նրանց նկատմամբ, այլ եթե կարող ես, քարոզիր Քրիստոսին, ճշմարիտ այնպես, ինչպես որ ավետարանն է մեզ մատուցում, չես կարող, ուրեմն չպետք է ոչ հարցակվես, ոչ գրոհես, ոչ ազգի թշնամի հանես եւ այլն եւ այլն։ Շատ ճիշտ բացատրություն տվեցիք եւ աղան տերմինին եւ մնացած հարցերին, եւ դուք նաեւ նշեցիք այն դրույթները, որոնք վերաբերվում են մեր հաջորդ հարցին, թե ինչպես տարբերել աղանդը ճշմարիտ հավատքից, քրիստոնեությունից, նշեցիք դրույթները, եւ կարծում եմ մեր ռադիոլսովը ուղարկել էր այս հարցը, արդեն կհասկանա, թե ինչպես կարող է տարբերակել, եւ վերջի վերջո չօգտագործել այդ տերմինը անիմաստ։ Ես ընդհանրապես մի բան ավելացնեմ։ Գիտեք, այնքան կարևոր է այդ քրիստոնեական լայնախորությունը ունենալ ուրիշների նկատմամբ, որովհետև տեսեք, Քրիստոս երբեք իրեն չպարտադրեց որևէ մեկին, երկնքի արքայությունը պարտադրանքով չքարոզեց, գիտեք, ոչ մեկին ոչ ուժով, ոչ որևէ ձևով, ոչ վախեցնելով այնպես չարեց, որ դառնա իր հետևորդը, նա քարոզեց երկնքի արքայությունը։ Եվ ինչպես Պողոսի առաքյալն է ասում, մենք կանչված ենք Քրիստոսի ավետարանը բարի լուրը քարոզելու, ովքեր որ կհավատան, նրանք էլ կմիանան եկեղեցուն։ Եվ ինձ համար, գիտեք, չափազանց կարևոր է քրիստոնյա լինելով հարգանք ունենալ այլ հայացքներ ունեցող անձանց նկատմամբ, առավել ևս մեծ հարգանք եւ սեր ունենալ այլ քրիստոնեական եկեղեցիների նկատմամբ, հասկանում եք։ Օրինակ աղանդի հատկանիշներից մեկը նաեւ այն է, երբ որ որևէ կրոնական խումբ կլինի քրիստոնեական իրեն քրիստոնեական եկեղեցի ներկայացնում, եւ ասում է բացառիկություն է իրեն վերագրում, եւ ասում է, որ աստվածային ճշմարտության միակ կրողը ինքն է, որ փրկությունը միայն իր միջոցով է, որ եթե մարդը օրինակ չդառնա տվյալ եկեղեցու անդամ, ուրեմն ինքը չի կարող համարվել քրիստոնյա։ Այսա նույնպես աղանդավորության եւ հերետիկոսության հատկանիշներից մեկն է։ Ես ընդհանրապես խորհուրդ կտայի խուսափել այն խմբավորներից, որոնք իրենց ներկայացնում են որպես այդպես բացառիկ Աստծո եկեղեցի, որ իրենց ներկայացնում են, որ ճշմարտությունը միայն իրենց մոտ է, որ միայն իրենց մոտ են մարդիկ փրկվում, հասկանում եք, սա նույնպես ճիշտ չի։ Օրինակ, կոնկրետ եկեղեցու հետևորդ լինելով, ծառայող հովիվ լինելով, այո, ես գիտեմ իմ եկեղեցու արժեքը, ես գիտեմ, որ մեզ մոտ ավետարան է քարոզվում, այն մարդը, որ լսում է մեր եկեղեցում ավետարան, փրկվում է եւ Քրիստոսին ընդունում է, բայց ես նաեւ հասկանում եմ, որ Քրիստոս միայն մեր եկեղեցում չի, Քրիստոս նաև մեկ ուրիշ եկեղեցում է, որտեղ նույնպես Քրիստոսը քարոզվում, ավետարանը քարոզվում։ Դրա համար մենք ոչ թե պետք է նայենք որպես մրցակիցներ մեկս մյուսին քրիստոնեության մեջ, այլ պետք է նայենք նաև գործակիցներ մեկս մյուսին, որպես Աստծո արքայությունը տարածողներ, որպես մշակներ Աստծո դաշտի մեջ, որ ամեն մեկս Աստծուց ունենք որոշակի մանդատ, լիազորություն, ինչ որ գործ անելու Հայաստան աշխարհում տվյալ դեպքում, նրա սահմաններից դուրս, ինչու ոչ։ Եվ այստեղ մենք պետք է նայենք, որ այսպես ինչու դու կաս, կամ ինչու այն մեկը կա, կամ փորձես մյուսին, այսպես ասած, վատաբանես նրան աղանդավոր, քայքայիչ աղանդ, քաղքայիչ պաշտամունք ներկայացնել ընդհակառակը։ Գիտեք, ես մի անգամ մի հոգևորականից լսեցի, ինձ այնքան դուր եկավ, այդ հոգևորականը այսպեսի միտք էր արտահայտում. ընդհանրապես լավ չէ ուրիշի քարոշչությունը տապալելով սեփական քարոշչությունը հաստատել։ Ես լիովին համաձայն եմ այս մտքի հետ։ Այսինքն, եթե դու քեզ թերաժեկության զգացում չունես, թերաժեկության բարդույթ չունես, եթե դու հասկանում ես, որ դու քրիստոնեական եկեղեցի ես, դու ծառայում ես Քրիստոսին, հա, դու երբեք մրցակցության մեջ չես մտնի որևէ մեկ ուրիշի հետ, եւ դու չես փորձի քեզ ներկայացնել միակ ճշմարիտը, եւ դու ուրիշների մեջ կփորձես տեսնել գործակիցներ Աստծո ընդհանուր գործը անելու այս երկրի վրա։ Շատ լավ, շնորհակալություն պատասխանի համար։
Ցանկանում եմ մի կարճ հայտարարություն անել, սիրելի ռադիոլսողներ, Vol Radio-ն իր հաղորդումներն ավելի զարգացնելու նպատակով ունի ձեր աջակցության կարիքը։ Եթե ձեզ դուր է գալիս այս կամ այն հաղորդումը եւ ցանկանում եք դրա զարգացման մեջ ունենալ ձեր ներդրումը, ապա այսուհետ ձեր նվիրատվությունը կարող եք կատարել այցելելով Vol Radio-ի կայքեր։ Պարզապես պետք է ընտրել նվիրատվություն բաժինը, չմոռանալով նպատակ դաշտում նշել Vol Radio։ Եվ թող Աստված առատապես օրհնի ձեր նվիրատվությունը։ Արմեն, վերջին հարցը, որ կցանկանայի ձեզ ուղղել, չգիտեմ, մեկնաբանություններում արդեն մեր ռադիոլսողներն ուղարկել են մեզ հարցեր, թե չէ, բայց ինչևիցե ուզում ասել, որ այդ հարցերը անպայման կստանան իրենց պատասխանը, եթե ոչ այսօր, ապա մյուս հաղորդումներին։ Շատ լավ։ Դուք նշեցիք այս կրոնական տարբեր կառույցների առկայությունը մեր երկրում, նաև հայ առաքելական եկեղեցու առկայությունը։ Կցանկանայի հարցնել, մեր ռադիոլսողն է ավելի ճիշտ այս հարցը ուղարկել, բայց քանի որ դուք անդրադարձաք այդ թեմային, արդեն շատ կարևոր է, որքանով եք դուք նպատակահարմար համարում հայ առաքելական եկեղեցու կողքին այս կառույցների բազմազանությունը, առկայությունը։ Շատ բարի։ Կա արդյոք դրա նպատակը։ Եկեք այս հարցին նայենք երկու տեսանկյունից։ Առաջին տեսանկյունը եկեք նայենք հասարակական տեսանկյունից, եկեք նայենք իրավական տեսանկյունից, ամեն մի անհատի խղճի ազատության տեսանկյունից։ Այս առումով, եթե մենք նայում ենք, ապա պետք է նպատակահարմարության հարց չդնենք այս տեսանկյունից, որովհետև եթե մարդու իրավունքների տեսանկյունից ենք նայում, ապա ինչպես ես նշեցին խոսքում, յուրաքանչյուր անհատ, անհատների խումբ իրավունք ունի ինքնուրույնաբար որոշելու իր խղճի եւ դավանակի ազատության հետ իրույթում գտնվող հարցերը, թե որ եկեղեցուն հարի ինքը, արդյոք իրենք միավորվեն նոր կրոնական ինչ-որ միավոր ձևավորեն կամ փոխեն իրենց դավանանքը։ Մի խոսքով, սրանք հարցեր են, որոնք այս հարցերը եւ այս իրավունքներն ու ազատությունները չի կարելի որևէ զարգացող եւ զարգացման ձգտող հասարակության մեջ կասկածի տակ դնել կամ այս ազատությունները սահմանափակել։ Բայց կա հարցի երկրորդ կողմը, կա հոգևոր տեսանկյունից, հոգևոր կրոնական դաշտի տեսանկյունից, օրինակ եթե դիտարկենք։ Այո, իհարկե, անշուշտ հայ առաքելական եկեղեցին, ինչպես ես ասացի, 17 դար շարունակ հայ ժողովրդի կյանքում ամենածանրակշիռ ներկայություն ունեցող, ամենածանրակշիռ ներդրում ունեցած հոգևոր հաստատությունն է, քրիստոնեական եկեղեցին է, եւ ես նորից եմ ասում, այս ամեն ինչը հաշվի առնելով այս փաստերը, անհնար է հարգանք եւ պատկառանք չունենալ մեր այդ պատմական եկեղեցու նկատմամբ։ Իհարկե, նաեւ հայ ժողովրդի կյանքի տարբեր ժամանակահատվածներում նաեւ առաջացել են այլ քրիստոնեական եկեղեցներ ուղղություն, ինչպես հայ կաթողիկե եկեղեցին, հայաստանյաց ավետարանական եկեղեցին, եւ նաեւ արդեն խորհրդային տարիներից սկսած ու հատկապես նաեւ 90-ականներից նաեւ բողոքական ավետարանական ընտանիքի մյուս եկեղեցիները, երբ որ մենք նայում ենք, հարց է առաջանում, հիմա եթե մենք ունենք 1700-ամյա եկեղեցի, հայ առաքելական եկեղեցին, որքանով է նպատակահարմար, որ նրա կողքին այլ քրիստոնեական եկեղեցիներ լինեն։ Ես այս հարցին պատասխանում եմ հետևյալ կերպ. Եթե մենք նայենք այս հարցին զուտ ազգային տեսանկյունից, տեսեք, մարդիկ կան ասում են, մեր ազգային եկեղեցին հայ առաքելական եկեղեցին է, մեր ազգային միաբանության համար չափազանց կարևոր է, որ մի եկեղեցի լինի, այդ դեպքում ի՞նչ կարիք կա, որ մյուսները լինեն։ Եթե նայում ենք այս տեսանկյունից, զուտ ազգային, զուտ մարդկային տեսանկյունից, մտածում ես, այո, դե ի՞նչ իմաստ ունի, ի՞նչ նպատակահարմարություն կա։ Բայց այս մարդիկ իրենց տեսադաշտից կորցնում են մի շատ կարևոր հանգամանք, որ գործ ունեն հոգևոր դաշտի հետ։ Այստեղ պարզապես մենք չենք ամեն ինչը վերլուծում ու գնահատում ելնելով զուտ մեր անհատական ընկալումներից ու պատկերացումներից, մենք գործում ենք նաև Աստծո հետ։ Մենք այստեղ այս դաշտում գործում ենք Աստծո գործի հետ, Աստծո ցանկությունների հետ, Աստծո մտադրությունների հետ, եւ այստեղ մենք չենք կարող զուտ մենք մարդկային պատկերացումներով ու ընկալումներով որոշել նպատակահարմար է թե նպատակահարմար չի։ Ես օրինակ որպես հոգևոր մարդ խնդրին նայում եմ այս մյուս տեսանկյունից։ Ես նայում եմ Աստված, ով որ սրտացավ ամեն մի մարդու փրկության համար, որ իր միածին որդուն ա տվել, իր արյունն ա թափել Տերը, որպեսզի ամեն մեկին ավետարան քարոզվի եւ նա փրկագնված լինի եւ դառնա Քրիստոսի իրական հետեւորդ։
Այս առումով եմ ես փորձում հիմա գնահատել մեր հայաստանյան իրականությունը։ Արդյոք մի եկեղեցի, որքան էլ նա հին լինի, որքան էլ հեղինակավոր լինի, որքան էլ ազդեցիկ լինի, ինչպիսին որ օրինակ հայ առաքելական եկեղեցին է, արդյոք նա մենակով իզորու է այսօր համայն հայությանը, Հայաստանի ժողովրդին հոգևոր խնամք ապահովել, ավետարանը բոլորին հասցնել։ Այդ բոլորը դեռ որ լսում են ավետարանը եւ միանում են եկեղեցում եւ փորձում են քրիստոնեական ճանապարհ անցնել, արդյոք բոլորին կարող է իր կարողությամբ օբյեկտիվ հանգամանքներից ելնելով բոլորին այդ իր թևերի տակ վերցնել եւ հոգեոր խնամք տանել, հոգեոր կերակուր տալ, բոլորի համար աղոթել, բոլորի կարիքների համար հասնել։ Իհարկե, եթե ստեղ մենք նայենք ստա օբյեկտիվ, մենք հասկանում ենք, որ գործը այնքան շատ, այնքան մեծ է, կարիքը այնքան մեծ է, որ մի եկեղեցի չի կարող այդ ամենը հոգալ։ Հետևաբար մենք չենք կարող Աստծուն ասել. Տեր, քանի որ կա մի եկեղեցի, նա շատ հին, նա մեծ հզոր է, դու թույլ մի տուր, որ ուրիշները բարձրանան, այս մեկը թող միայն լինի։ Ինչպես մենք կարող ենք այս տեսանկյունից մոտենալ։ Մենք պետք է մոտենանք խնդրին Աստծո սրտի տեսանկյունից։ Աստված ցանկանում է ամեն մեկին հասցնել։ Հիմա ավետարանը Տերը կհասցնի մի եկեղեցու միջոցով, թե կհասցնի 10, 20, 30 թե 100 եկեղեցու միջոցով, այստեղ գլխավորը նպատակն է, գլխավորը այս է, որ ամեն մեկին ավետարանը հասնի, ամեն մեկը լսնի Քրիստոսի հարության մասին, հավիտենական կյանքի մասին, եւ ամեն մեկի նկատմամբ, որ Քրիստոսին ընդունում է, բավականաչափ կարողություն, հնարավորություն լինի, ձերքեր, Աստծո ձերքեր լինեն, որ կարան հասնեն այդ հոգատարությունը ամեն մեկի համար ապահովի։ Դրա համար գիտեք, հարցին պետք է նայել այսպես. հայ առաքելական եկեղեցու կողքին արդյոք նպատակահարմար է, որ լինեն համախոհ այլ քրիստոնեական եկեղեցիներ։ Անշուշտ նպատակահարմարությունը կա, դա թելադրում է կարիքը Հայաստանում, հոգևոր պահանջմունքը։ Ավետարանը քարոզելու կարիքը թելադրում է, որ դրա նպատակահարմարությունը կա։ Բայց ես այստեղ կուզենայի բարձրացնել դրա հետ միասին ուրիշ հարց, որ ամեն մի եկեղեցի կարողանա ունենա հարգանք եւ գնահատանք այն եկեղեցիների նկատմամբ, որոնք շատ ավելի վաղ են սկսել հայ ժողովրդի մեջ ծառայություն անել, հոգեոր խնամք անել, քարոշչություն անել, հարգանք ունենալ, պատկառանք ունենալ, գնահատանք ունենալ, որպեսզի այս ամեն ինչը չվերածվի ինչ որ մրցակցության, որպեսզի այս ամեն ինչը դիտվի համախոհության, նույն Աստծուն ծառայելու, Աստծո արքայության կարիքներին սպասավորություն անելու դիրույթում այս ամեն ինչը դիտվի։ Եվ այս առումով իմ համար եւ մեր եկեղեցու համար չափազանց կարեւոր մի սկզբունք եւ բանաձև կա, եւ դա ժամանակին ձևակերպել է եկեղեցու հայրերի Օգոստինոս Երանելին, որը հետո փոքրինչ վերաձևակերպել է հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսներից հայրապետ Ներսես Շնորհալին, եւ դա հնչում է այսպես. գլխավորում միաբանություն, երկրորդականում ազատություն, ամեն ինչում սեր։ Գլխավորը ես ասեցի ինչն է, դա ֆունդամենտալ ուղղադավան քրիստոնեական վարդապետությունը, որը ձևակերպված է նաև Նիկեական հավատո հանգանակի մեջ 325 թվականին առաջին տիեզերական եկեղեցական ժողովի ժամանակ ընդունված, որը ընդունում են բոլոր քրիստոնեական եկեղեցիները անխտիր։ Դրանում մենք պետք է իհարկե միաբան լինենք։ Երկրորդական հարցեր, վարդապետական հարցեր, որտեղ կամ ծիսական պաշտամունքային հարցեր, որտեղ մեկ ամեն մի եկեղեցի պետք է ազատ լինի այդ հարցերում, չքննադատեն մեկը մյուսին, եւ ամեն մեկը ունի ինքնուրույնություն եւ ինքնակառավարության իրավունք, եւ երրորդը ամեն ինչում սեր, անկախ նրանից ինչով ենք մենք տարբերվում եւ այլն, մենք պետք է հասկանանք, որ Քրիստոսի հետեւորդներն ենք, եւ մեր սրտերի մեջ Աստված Սուրբ Հոգու միջոցով իր սերը սփռեց, եւ մենք ատելության, անհանդուրժողականության, անհարգալից լինելու իրավունք չունենք, որտեղ մենք գիտենք ինչ հոգուց ենք, մենք Քրիստոսի հոգուց ենք, եւ դա Սիրո հոգին է, եւ մենք պետք է մեկս մյուսի նկատմամբ հարգանք ունենանք, երբեք չփորձենք պարզապես մեկ այլ եկեղեցու հավատացյալ անդամին քարոզել եւ բերել դարձնել մեր եկեղեցու անդամ։ Քարոշչությունը պետք է ուղված լինի այն մարդկանց, ովքեր որևէ եկեղեցի չեն հաճախում, ովքեր դեռ Քրիստոսին իրենց կյանքի տեր եւ փրկիչ չեն ընդունել, եկեղեցիների քարոշչությունը, ավետարանը այդպիսի մարդկանց պետք է ուղված լինի, եւ ոչ թե փորձել մեկը մյուսից էթիկան խախտելով ինչ որ անդամների ներգրավել։ Իմ մտածումն է այսպեսին, մեր եկեղեցու մտածումն է այս հարցերում, եւ ես կարծում եմ, եթե բոլորս այս մտածումը պահպանենք, մենք ունենանք շատ ավելի
գերազանց, լավ, հոգևոր իրականություն եւ միջավայր Հայաստանի Հանրապետությունում եւ թող որ մեր Տերը փառավորվի դրան։ Շատ լավ, շնորհակալություն։ Սիրելի ռադիո լսողներ եւ Facebook-յան մեր հետեւորդներ, հիշեցնում եմ, որ մենք զրուցում ենք Երևանի կյանքի խոսքավետարանական եկեղեցու հովիվ, կրոնագետ, փիլիսոփայական գիտությունների թեկնածու Արմեն Լուսյանի հետ։ Ուղարկեք մեզ ձեր հարցերը, եթե դեռ չեք հասցրել մեկնաբանություններում թողնել, կարող եք մեր կայքեջին գրել եւ հաջորդ հաղորդումների ընթացքում դրանք անպայման կստանան իրենց պատասխանները։ Շնորհակալություն մեզ լսելու համար, հաջողություն։ Շնորհակալություն եւ ամենայն բարի գիծ։